իրենց հետ խոսել հասկանալ ինչ ձևաչափով ես պահանջելու եմ որպեսզի մեր հարցերի պատասխանները լրագրողների ներկայությամբ տան հրաժարվելու եմ որևէ տեսակ փակ քննարկումից որովհետև այդ փակ քննարկումների հետևանքներից օրինակ մեկը երբ որ սոցիալնախարարության քննարկումների ժամանակ իրենք վստահեցնում էին որ որևէ կերպ այդ աջակցությունը չի դադարեցվելու այնքան ժամանակ միջև ժողովուրդը բնակարանով ապահովված չունի հիմա իրենք իրենց ասացից հրաժարվել են կամ 21 թվականին նույն Արարատ Վիրզոյանը բացահայտ դուրս էր գալիս խոսում էր ասում էր որ խաղաղության պայմանագիր չի կարող ստորագրվել եթե բան չլինի արցախցիների իրավունքների անվտանգության երաշխիքներ չլինի բայց մի տարի անց երկու տարի անց էլի ամեն ինչ փոխվեց այսինքն մարտավարական տեսանկյունից ցանկացած զիջում որը որ դու կանես այս պահին կառավարությանը 10 հոգով կլինես 20 հոգով կլինես 30 հոգով կլինես մի հոգով կլինես մարտի դաշտում մի հոգին էլա մարտիկ եթե ինքը ճիշտ ճանապարհի վրա է եւ երբեք չպետք է քիչ լինելուց մենք վախենանք որ չգիտեմ ինչու էսպես ստացվեց հիմա հարցը դրած այնպես որ եթե այսօր արցախցիների նկատմամբ այս վերաբերմունքը մարսվում է վաղը մյուս օր Հայաստանի Հանրապետության բնակչության նկատմամբ է նման վերաբերմունք լինելու վաղը մյուս օր չգիտեմ մենակ քննարկումները գնում է վաղը մյուս օր կարող է 300,000 ադրբեջանցի գան ստեղ ավելի մեծ իրավունքներով քան թե մենք ենք եւ սա ես այդքան էլ անիրատեսական չեմ համարում ինչպես նույն 18-19 թվականներին մարդիկ կարող են անիրատեսական համարել որ հայաթափված Արցախ կունենայինք նույն իրատեսականության ֆոնում են իմ ասածն է ինչ որ կա Աջակցության ծրագրերի մասով աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը բազմիցս նշում է, որ եղել է կարճաժամկետ և երկարաժամկետ աջակցության ծրագրեր ու վերջերս նաև Նարեկ Մկրտչյանը ազգային ժողովում ասաց, որ տեղյակ են եղել, որ կարճաժամկետ ու երկարաժամկետ է եւ նաեւ խոցելի իրավիճակում գտնվող մարդկանց մասին մենք տեղյակ ենք եւ նրանց հարցերով նոր գործիքներ ենք կիրառելու եւ կիրառվում են։ Ձեզ ինչ է հայտնի այդ մասին, ինչ նոր գործիքների մասին է խոսքը։ Արդյոք տեղյակ եք թե այս սրա հետ կապված ինչ նորություն կա։ Դե նոր գործիքը ինչի մասին որ իրենք հայտարարել են, դա այն նոր ծրագիրն է 50,000-ի, որ նախատեսում են ու ասում են, որ 4,000 հոգի մեր մոտ գրանցված ունենք, ովքեր որ սոցիալական խնդիրներ ունեն։ Այս ամեն ինչը հասկացանք է, բայց այդ նույն Նարեկ Մկրտչյանը պետք է հասկանա, որ եթե մարդիկ իրենց ներկայացրած բնակապահովման ծրագրից չեն օգտվում, մարդ դեբիլ չի, որ իր համար լավ բան առաջարկես, ինքը չօգտվի։ Այսինքն տրամաբանական է, չէ, երբ որ մարդիկ են անգամ առաջին խմբի մարդիկ այդ ծրագրից չեն օգտվում, ուրեմն պարամետրերը այնպես է դրած, որ մարդը հաշվարկ անում եւ տեսնում է, որ այդ ծրագրից չկա, օգտվելու չկա։ Եթե պաշտոնական տվյալներով 15,000 է, ոչ պաշտոնականով 20,000 անց է, մարդիկ տեղափոխվել են անգամ այդ ծրագրի շրջանակներից չօգտվելու, չցանկանալու, այդ ծրագիրը իրենց համար այնքան անընդունելի է եղել, որ մարդիկ թողել գնացել են։ Դե չեն ցանկանում, որովհետև դա իրատեսական ծրագիր չի։ Այսինքն ամբողջ խնդիրը կայանում է նրան, որ իրենց կարիքներին սա չի խոսում այն կարիքների հետ, որ գոյություն ունի։ Եթե կարիքների հետ խոսե, իհարկե, որևէ մեկը ինչպես ասում են, խերից փախած չի, որ ինքը իր համար լավ բան առաջարկես, ինքը ասի չէ, ես պատրաստ եմ գնամ Ռուսաստանում դեգերելու, չգիտեմ, այնպես չէ, էլի որ արցախցիները ոչ մի բան չեն ունեցել, հիմա եկել են այստեղ էլ ոչ մի բան չունեն։ Մարդիկ որոշակի նիստուկաց են ունեցել, որոշակի ունեցվածք են ունեցել, որոշակի այդպես իրենց շահերի իրացում են տեղում ունեցել։ Հայտնվել են մի հատ պարզ իրականության մեջ, որ 50-55 տարեկան մարդը 18 տարեկանի կարգավիճակում է դարձել, որ պետքա նոր դերկյանքում ինքնահաստատվի կայանա իր ամբողջ ունեցվածքը թողած այնտեղ։ Այդ մարդկանց նկատմամբ դեռ մի բան էլ որ որոշակի սպասելիքներ է ստեղծում։ Հիշում եք տեղահանությունից անմիջապես հետո մեր քույրերը, եղբայրները մենք ամեն ինչ անելու ենք, այսպեսի հռետորաբանություն էր։ Հիմա արդեն հռետորաբանության ինչպեսի կտրուկ փոփոխություն է տեղի ունեցել։ Որևէ մեկը չի ասում, որ ողջ միջև մեր կյանքի վերջ մեզ ապահովեք։ Կամ առանձին տեսել եք, որ ըստ մասնագիտությունների ինտեգրացիա տեղի ունենա, չէ, չկա։ Լավագույն մասնագիտությունը, որի շուրջ որ պետք է այդ ինտեգրացիան տեղի ունենար, դա զինվորականությունն է, պատերազմով անցած։ Թող մի հատ վիճակագրություն ցույց տան, քանի զինվորական է հիմա նորից եկել այստեղ մտել աշխատանքի։ Այսինքն պետությունը բան չի, էլի հասարակական կազմակերպություն չի, որ ասի ես միջոցառում եմ կազմակերպել, ուզում եք եկեք, ուզում եք մի եկեք։ Պետության խնդիրը նրա մեջ է, որպեսզի իր կողմից իրականացած ծրագրերը էֆեկտիվ լինեն։ Եթե իր ծրագրերը էֆեկտիվ չեն լինում, ինքը ժողովրդին է մեղադրում, դա նման է նույն նրան, որ ռազմական գործողությունների ընթացքում պարտություն է լինում, ասում է դե ես ինչ անեմ, ասել եմ որ
բրոնիկ կասկա վերցրեք գնացեք հայրենիք պաշտպանեք, դուք չեք պաշտպանել։ Բայց դեպքում դու այս կառավարության շենքում նստում ես, ինչ անես։ Եթե ժողովուրդը պետք է ինքնա, դե լավ անում, թող պատրաստվի։ Հիմա ամենավատը այն է, որ ինքը այդ ամեն ինչը անում է, հասարակությունը պետք է աչքերը բացի եւ հասկանա, որ հանրային ճնշումը իր բոլոր մեթոդներով, բոլոր հնարավոր իրավական սահմաններում գտնվող մեթոդներով մենակ այդ է էֆեկտ տալու։ Մնացած տարբերակով ինչքան էլ 5000 հոգի հավաքվենք, 10000 հոգի հավաքվենք, ոչ մի բան չի լինելու, գործողություններ են պետք։ Գործողությունների միջոցով, որպեսզի ոնց որ ինքն է մեր կյանքը սևացնում, մենք էլ իր կյանքը սևացնենք։ Այնպես անենք, որ ինքը գետնի վրա իր որոշումները չկարողանա իրացնել։ Ձեզ ենք շնորհակալ։